Այսօր TV. Ողջ ճշմարտությունը Հայաստանի մասին. Անահիտ Օհանյան, Նիկոլին ոչ աղջիկ տվող է լինելու ու ոչ էլ աղջիկ տանող. Անահիտ Օհանյանն իր Facebook-յան էջում գրառել է. Եթե նախկին իշխանությունների ժամանակ օլիգարխներն ու պաշտոնյաները տարին մեկ անգամ երեխա էին ունենում, որ հասցնեն մեծացնեն ու հաջորդ իշխանապողության ժամանակ խնամի իրար հետ խաղան, Նիկոլը այդ գեղեցիկ ավանդույթն էլ վերացրեց. Հիմա իր գործած մեղքերի պատիժներից մեկն էլ լինելու է իր ընտանիքից հետո ոչինչը. Ինքը իր երեխեքին էլ կործանեց. 5000 անմեղ մարդկանց զրկեց ապագայից, բումերանգն էլ իր ընտանիքն է զրկելու սերունդ տալու ապագայից. Քանի նիկոլը իշխանությանը, հարս ու փեսա դատարկ խաղեր կլինեն, բայց մտածելով վաղվա, վաղը չէ մյուս օրվա մասին, Նիկոլին ոչ աղջիկ տվող է լինելու ու ոչ էլ աղջիկ տանող. Ու ոչ միայն Նիկոլի, ոչ մեկ էդ ռիսկին չի գնալու. Ծնողներին չեն ընտրում, բայց նման սրիկա ծնողների ձեռքը երեխաներն են տուժում. Բաժանորդագրվեք այսօր TV ալիքին.